Հարգելի գործընկերներ, այս օրերին ամբողջ աշխարհի քրդերը տոնում են իրենց ազգային տոնը Նավրոզը։ Նավրոզը դա քուրդ ժողովրդի ամենահնագույն տոներից մեկն է, որը գալիս է դեռևս հեթանոսական շրջանից։ Դա Գառնան Զարթոնքի և Գառնան Գիշերը հավասարի տոն է։ Քրդերեն բառացի Նավրոզ նշանակում է նոր օր, նոր տարի։ Մեծարգո պարոն վարչապետ, դուք երեք անձամբ պետական մակարդակով շնորհավորեցիք մեր ազգային տոնը, որը մեծ արձագան գտավ աշխարհի բազմամիլիոնոց քրդերի շրջանում, որոնք իրենց երախտագիտությունն են հայտնել Հայաստանի իշխանություններին և հայ ժողովրդին։ Ես հանրապետության այս բարձր ամբիոնից, բոլոր քրդերի և մեր համանքի անունից ուզում եմ սրտանց և խորապես շնորհակալություն հայտնել ձեզ մեր տոնը շնորհավորելու և մեծ հարգանքի ու պատվի արժանացնելու համար։ Շնորհակալություն։ Պարոն Հասանով, եթե հարց ունեք, խնդրում եմ հարցը նույնպես հնչեցնել։ Միացեք բարձրախոսը պարոն Հասանովի։ Եթե երկու րոպե ավելացնեք, եւ հնչեցնեմ իմ հարցը։ Հարցի համար նախատեսված ժամանակը կտրամադրվի ձեզ։ Հարգելի կառավարություն, ես հիշում եմ դեռևս խորհրդային տարիներին 10 եւ ավելի երեխա ունեցող մայրերը պարգևատրվում էին հերոսուհի մայր մեդալով։ Այս մեդալը կարծես թե ուներ իր անվան նշանակությունը, և տվյալ մայրերը վայելում էին մեծ հարգանք ու պատիվ, դրա համար շատ մայրեր ձգտում էին ունենալ շատ երեխաներ, արժանանալու այդ բարձր պատվին և ստանալով ինչ-որ գումարներ խրախուսանքի համար։ Սակայն վերջին 20 տարիների ընթացքում կարծես թե այդ մեդալը կորցրել է իր նշանակությունը։ Չնայած այսօր մեր կառավարությունը խրախուսում է, որ մարդիկ ունենան շատ երեխաներ, սակայն կարծես ոչ բոլորն են ձգտում այդ պատվին։ Ես կարծում եմ անհրաժեշտ կլինի քննարկելու այս հարցը, սահմանել, ասենք թե շեմ 8, 9, 10 երեխա ունենալու համար, վերականգնելու հերոսուհի մայր կոչումը, միաժամանակ խրախուսել ընտանիքներին ունենալ շատ երեխաներ և պետության կողմից ստանան աջակցության երաշխիքներ։ Հարցին կպատասխանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արեք Մկրտչյանը, պարոն վարչապետ։ Համեցեք, պարոն նախարար։ Պարոն Հասանով, շնորհակալություն հարցի համար։ Նախ ասեմ, որ գիտեք, որ Հայաստանի Հանրապետության կառավարության 2021-26 թվականի ծրագրով մենք ունենք հատուկ կետ, որ պետք է մինչև 2026 թվականը ընդունենք Հայաստանի Հանրապետության ժողովրդագրության ծնելության աճին միտված ռազմավարություն, և այդ ռազմավարությունը ըստ էության մենք մշակում ենք և արդեն ավարտման փուլին ենք հասել, հետևաբար ավելի համապարփակ համակարգային մոտեցում ժողովրդագրության այդ ռազմավարությամբ կառաջարկենք։ Ինչ վերաբերում է ձեր ասած խորհրդային միության տարիներին գոյություն ունեցած այդ հերոսուհի մայր պարգևին և դրա վերականգման որևիցե հնարավորության, ասեմ, որ մենք արդեն իսկ ունենք ծնողական պարգի մեդալ։ Եթե խորհրդային միությունում 10 երեխաների դեպքում էր տրամադրում, ապա այստեղ այս պարագայում այն ծնողները Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որոնք որ ունեն
դաստիարակել եւ դաստիարակում են 6 եւ ավել երեխաներ, ապա նրանք ստանում են ծնողական փառքի մեդալ եւ ամսական, այսպես ասած, պատվո վճար են ստանում, բայց սա միտված չի զուտ շատ երեխաներ, 6 եւ ավել երեխաներ ունենալու պայմանով այդ փառքի մեդալը տրամադրել, այլ պետք է ծնողը առողջ ապրելակերպ վարի ընտանիքը ապահովի պայմաններ կրթության, մշակութային, կրթական հոգևոր դաստիարակության, այսինքն պետք է օրինակելի ընտանիքի մոդել լինի, որը որ կներկայացվի համապատասխան ընթացակարգով վարչապետին եւ ըստ այդմ կտրամադրվի ծնողական փառքի մեդալ։ Արդեն իսկ մենք ունենք որոշ հետխորթային երկրներ նույնությամբ նույն անվանումով վերականգնել են, բայց մերը հենց ծնողական փառքի մեդալն է։ Իսկ ինչ վերաբերվում է որպես դա դիտարկել գործիք ժողովրդագրական իրավիճակի բարելավման նպատակով, ապա մենք ավելի համակարգային միջոցառումներ ռազմավարությամբ կառաջարկենք։ Արձագանք ունեք, համեցեք։ Բոլոր դեպքերում հերոսուհի բառը շատ լավ է հնչում, կարելի է քննարկել։ Շատ լավ, շնորհակալություն։ Քննարկենք ձեր հետ անպայման։